սիրով ուզում եմ ներկայացնել Ալեքս Արտուր և Ջուջուին։ Արտուր Ալեքս Մարկարյանը նախագիծ է եկել Մոսկվայից։ Ռոմանսների սիրահար Արտուր Ալեքսի ընտրությունը չզարմացրեց ոչ մեկին։ Նա Այկոյի խմբում է։ Ես շատ ուրախ եմ, որ անցել եմ Այկոյի թիմ, քանի որ Այկոն, ինչպես ասացի արդեն, որ իմ ոչն է, ևս մեկ անգամ շատ ուրախ եմ։ Գացի հարազատ ոչ, որը ես ինքս եմ միշտ սիրել, մի քիչ ռոմանտիկ, բալադային, ջազային և հզոր ձայն, որը ես շատ սիրում եմ։ Ջուլիետա Գրիգորյան ունի երաժշտական կրթություն, աշխատել է պրոֆեսիոնալ երգիչների հետ, բայց որոշել է հանդես գալ նաև որպես մենակատար։ Գույն լսումների փուլից գրեթե ոչինչ չեմ հիշում, քանի որ ամեն ինչ այնքան արագ անցավ և այնքան հուզված էի, քանի որ առաջին անգամ էի որպես մենակատար ելույթ ունենում և այդ ամենը իհարկե շատ, չգիտեմ, շատ տպավորիչ էր ինձ համար այդ ելույթը։ Պտտվելով տեսա, որ երգում է ինձ շատ հարազատ մի մարդ, որը վերջին տարիներին հենց օգնել է Հայաստանի ձայնը նախագծում բեք վոկալի հարցով, իրենց համար շատ հետաքրքիր մի դուետ է ստեղծվել։ Քանի որ շատ տարբեր ենք մենք որպես երգիչներ, երգելու ենք շատ հայտնի և սիրված երգ, Lionel Richie-ի Hello երգը, զուգ ընկերուհին, այդպես ասած, Ջուջոն են, շատ լավ ազնավորություն է, արդեն ծանոթացանք իր հետ։ Որպես դուետ ելույթ եմ ունենալու մի շատ տաղանդավոր երգչի Արտուր Ալեքսի հետ։ Մի ժամանակ կադր կկարողանաք ավելի հետաքրքիր ֆրազաներ գտնել, ձեր ավելի հետաքրքիրը լինելու հավատացեք ինձ։ Կփորձենք մեր երգը հասցնել բոլորի սրտերին։ Եվ ես կարծում եմ այդ ելույթը շատ դուր է գալու մեր հանդիսատեսին և կարծում իրենց համար էլ լավ հնարավորություն է, որպիսի իրենց ուժերը հենց այս երգով փորձեն։ Ես թվում է շատ լավ կերգենք, եղեք մեզ հետ։ Սիրով ներկայացնում ենք այս երկու հզոր, բայց հավասարազոր ուժերին Հայկոյի թիմից, Ջուլիետա Գրիգորյան և Արտուր Ալեքս։ Մենամարտը սկսված է։ Of kissing leaves, if I wasn't high. Sometimes see you pass outside my door. Hello. Are you someone?
Ծափարությունները ձեզ եւ միայն ձեզ։ Իսկ այժմ արդեն սիրով լսում ենք հարգարժան մարզիչներին։ Սոնա, ես տեսա ինչպես էիք շունչը պահած լսում։ Խոսքը ձեզ։ Ահա, ես երգը բոլորիս հայտնի երգա, Լայնա Ռիչի։ Պրոստո սուպեր գործա, շատ։ Իդեան շատ լավն էր, նորությունը, պարզապես բաթլա պետք է ցույց տան։ Իհարկե ինչ-որ բանի հետ ես համաձայն եմ, ինչ-որ բանի հետ իհարկե ոչ, որովհետև կարող եմ ասել իմ օբյեկտիվ կարծիքը առանց նեղանալու, քիչ ագրեսիա կար, որը ինձ համար մի քիչ ընդունելի չէր այս գործի մեջ, ճիշտ եմ ասում, այդ իմ կարծիքն է։ Իհարկե ողջունում եմ, որ անում են cover, ոչ թե կոպիներ, ու այս ձևի մատուցելու ձեր ձևով, այսօրվա 21 դարու ձևով, բայց գնում էի ձեր հետ, ընկել էի մի հատ աշխարհ, իրոք սենց հեքիաթային աշխարհ, ու մի պահ եկա ռեալ էս կյանքին, ինչ-որ բան դուրս եկավ, ինչ-որ բան իհարկե մի քիչ չէ։ Շնորհակալություն։ Ոտքի պահը անընդհատ Հայաստանի ձայնը նախագծում քննարկվում է, մենք անպակաս ենք այս փաստից։ Ева Ривас. Я хочу вас поздравить с тем, что вы дождались наконец-таки этого дня. Я хочу вас попросить, чтобы вы оба восприняли этот день как подарок, как праздник, потому что многие до этого дня не смогли дойти из тех, кто участвовал в слепых прослушиваниях. Даже ваш уход должен быть для вас праздником. И хочу поблагодарить всех зрителей за то, что вы так активно их поддерживаете, потому что без поддержки очень трудно выступать на сцене. Я ничего вам не буду говорить плохого, вы молодцы. Вы хорошо сделали совместный номер. И Айко спасибо хочу сказать, потому что так как он песни подбирать может, никто не может. Что я кальций? Армен Мартиросян. Ձեր ելույթը կարող եմ եթե կարճ բնորոշել, էմոցիաների շքերթ էր, բուրըն էմոցիաների, եւ նույնիսկ երբ որ սկսեցի հենց ամենասկզբում առաջին տանը, երբ Ջուլիետան արդեն իսկ տարավ դեպի կրքեր, շատ շուտ, ինձ թվում էր դուք դե ամեն երկը պետք է ունենա իր պայթյունը ինչ-որ մեջտեղներում, չէ, ասի դուք հաստատ պայթյունը չեք արի, բայց դուք կարեցիք, զարմանալի էր, որտև դուք այնքան բարձր եք վերցրել այդ էմոցիոնալ ուրեմն պլանկան սկզբում, որ ինձ թվում էր այդտեղ չկա, բայց պարզվեց, որ կա գիթարի սոլո, մտավ եւ այլն, ապրեք, այդ իմաստով ապրեք, քանի որ Հայկոնը անելու ընտրությունը, ես ուզում եմ միջել օգտակար լինեմ իրեն, եթե ես լինեի Հայկոյի փոխարեն, որտեվ
պետք է ասեմ, ինձ շատ դժվար է քո խնդրի, այս դեպքում դժվար է որոշումը դնելու։ Ում կտայիք հապատում։ Ես, բայց իմ մոտ մի քիչ օբյեկտիվ, սուբյեկտիվ կարծիք է, զուտ, եթե անգլերեն երկա, ես կուզեի Ջուլիետան ավելի շատ։ Շնորհակալություն։ Ձեր կարծիքը եւ գնահատականը լսվեց, ընդունվեց, Հայկո։ Էմոցիոնալ առումով ստացված է ձեր ելույթը, հուզմունք չկար եւ կար պրոֆեսիոնալ ելույթ։ Արջան, ինձ թվում է, նենց որպես տղան տղայի, այսպես ասեմ, ինձ կհասկանաս, ես ազնիվ եմ իմ կյանքում եւ ոնց տեսա բեմի վրա, տենց եմ ուզում դատել եւ ուզում եմ, որ պրոյեկտը ինձ հետ շարունակի, Ջուջան։ Ջուլիետա Գրիգորյանը նախագծում է։ Անշուշտ, Արթուր Ալեքսը ջենտլմեն է եւ մենք տեսանք ինչպես նա սրտանց ուրախացավ, բայց նա ունի իր խոսքն ասելու եւ դուք, սիրելի գեղեցիկ մարզիչներ, ունեք հնարավորություն ընտրելու եւ ձեզից յուրաքանչյուրը ունի մի քանի վայրկյան, որպեսզի սեղմի այդ ճակատագրական կոճակը։ Արթուր, լսում ենք ձեր խոսքը։ Во-первых, большое спасибо всем вам, что вы собрались здесь сегодня. Давайте поаплодируем нашим добрым людям, которые здесь, они. Что я хочу сказать, да, для меня сегодня трудно, очень трудно. Я не обижаюсь, Айко, я вас уважаю, очень уважаю. Спасибо вам большое. Спасибо вам большое, огромное спасибо. Мне просто нечего сказать, потому что каждый из вас феномен для меня. И вы, маэстро. И вы, прелестная Ева Ривас. Вы не только красавица, но и вы прекрасная певица, хороший человек. Спасибо вам большое. Айко, ну, я уже многое вам сказал. Вы просто нет слов. Спасибо вам большое. Сона, Сонечка. Что сказать? Мне просто нет слов. Вы прелестная, вы хорошая певица, вы прелесть. Спасибо вам большое за то, что нас учите. Спасибо вам. Я, честно говоря, не думал, что вот такое произойдет. Ну, подготовился, но не так уж хорошо, так что извините меня. Արթուր Ալեքսը խոսքեր չունի, որովհետև նա ամեն ինչ արտահայտել էր իր էմոցիաներով, երգի տեսքով եւ կարծում եմ արժի ավելի ջերմ ծափարել նրա տեսակի եւ որակական հատկությունների համար։ Արթուր Ալեքս։ Վայ, չգիտեմ, հիմա այնքան տարբեր էմոցիաներ ունեմ, չեմ կարող արտահայտեմ, այնինչ զգում եմ, որովհետև հիմա, չգիտեմ, շատ խառն եմ, մի խոսքով բոլորին ցանկանում եմ, որպեսզի բոլորը լավ ելույթ ունենան, չգիտեմ, բոլոր մասնակիցներներ շատ լավն են, բայց դե նախագծի կանոնները այդպեսին են, որ պետք է մեկը լքի, բայց մենք կապ չունի, ընկերներ ենք մնալու եւ մի խոսքով աշխատելու ենք իրար հետ միշտ։